Միանտապանում հյուրընկալել եմ դեմոկրատական այլ ընտրանկուսակցության ղեկավար քաղաքական վերլուծաբան Սուրեն Սուրենյանցին։ Պարոն Սուրենյանց, Ադրբեջանը պահանջում է անհապաղ ազատ արձակել հայ-ադրբեջանական սահմանը ապօրինաբար հատած եւ Հայաստանում ձերբակալված երկու ադրբեջանցի զինծառայողներին։ Այդ երկրի արտգործնախարարը Բաքվում գտնվող ԱՄՆ-ի դեպարտամենտի հարավային Կովկասի հարցերով ավագ խորհրդական Բոնոյի հետ բանակցությունների ընթացքում հայտարարել է, որ ադրբեջանցի զինծառայողները գերեվարվել են, նրանց իսկ մեկի նկատմամբ ֆիզիկական բռնություն է գործադրվել, իսկ մենք գիտենք, որ այդ մի զինծառայողը կասկածվում է հայ բնակչի սպանության մեջ, պաշտոնական հաստատում դեռևս չկա, բայց զինծառայողը ինքն է խոստովանել։ Հիմա ինչպիսին պետք է լինի այս ադրբեջանցի երկու զինծառայողների ճակատագիրը, հաշվի առնելով, որ մենք Բաքվի բանտերում ունենք տասնյակ գերիներ։ Ուրեմն նկատի ունենանք, ում հետ հանդիպելուց է ասել, դուք արդեն նշեցիք, Բոնոյի հետ հանդիպան ժամանակ է փաստացի պնդումները արել, ու ցավոք սրտի ոչ միայն գերիների մասով, նա խոսել է նաև 8 գյուղերի մասին, բնակավայրերի, որոնք իբրև թե շարունակում են մնալ Հայաստանի օկուպացիայի տակ։ Ինքնին հասկանալի է, որ խոսքը անկլավների մասին է, այո, այդ անկլավ կոչվածների մասին է։ Ես հույս ունեմ, բայց վստահ չեմ իհարկե, հաշվի առնելով նախորդ տխուր նախադեպերը, որ Հայաստանի իշխանությունը այս անգամ չի հանձնի այդ գերիներին, կամ կհանձնի գոնե փոխանակման սկզբունքով, հա, բայց այստեղ շատ լուրջ խնդիր կա, որտեղ նրանցից առնվազն մեկը մարդասպանության մեջ է մեղադրվում, այս պարագայում նույնիսկ փոխանակել չի կարելի, կարծում եմ, որովհետև կամ միայն այն պարագայում կարելի կլինի, եթե բոլորը բոլորի դիմացարվի, որովհետև նույնիսկ ԿՊ-ի պատգամավորներից մեկը Սյունեցի այսօր հաստատել է, որ ինքը շատ հավաստի տեղեկատվություն ունի, որ կոմբինատի Զանգեզուրի բանձամոլիբդենային կոմբինատի պահանորդին սպանել է այդ ադրբեջանցին։ Ընդհանրապես դերևս շատ պարզելու հարցեր կա այդ ադրբեջանցիների հետ կապված, նրանք դիվերսանտներ են, մոլորիալներ են, ինչպես պնդում էր Փաշինյանը։ Կայտարումով ձեր տպավորությունը ինչպիսին է, ինչու նրանք կարողացան այդպես ներթափանցել Հայաստանի տարածք, դրանից առաջ էլ մենք տեսանք տեղ գյուղում ադրբեջանցիների հարձակումը հայ դիրքապահների վրա ունեցան զոհեր։ Այս բոլորը հետևանք է նրա, որ պետական համակարգը Հայաստանում ջախջախված է, ունենք կառավարման զրոյական մակարդակ, այս ձեր բոլոր նշած իրադարձությունները, այդ անարգել զբոսանքը, այդ ադրբեջանցիների Հայաստանի տարածքում, թողենք նրանք դիվերսանտ են թե մոլորիալ են, ամեն դեպքում տարօրինակ է, որ սահմանից Աշոտավան ուղիղ գծով 20, իսկ այնպես 30 կիլոմետր տարածության մասին է, բայց այն մյուսը հայտնվեց նույնիսկ Ղափանում, այսինքն նրանք անարգել, առնվազն 3 ուժային ստրուկտուրայի պատասխանատվության խնդիր կա, պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, բայց գիտեք, հիմա առանձին ես գերատեսչություններին մեղադրելով խնդիրը չես լուծի, որովհետև տեղում էլ կար քաղաքական ղեկավարության շատ մեծ ծախողման հետևանք, չէ՞, որ այդպես հեկտարներով հողեր անցավ ադրբեջանական վերահսկողության տակ։ Ուրեմն առնվազն 1 տարի Հայաստանի իշխանությունը գիտեր, որ Լաչինի Միջանցքի նոր երթուղու հետ կապված այդ տեղակայումների փոփոխությունը տեղի ունենալու, ինչի դիրքեր չէին կահավորվում ենթադրյալ այն հատվածում, որը ՀԽՍ-ից ժառանգություն էր մնացել Հայաստանի Հանրապետության, այդ 29-8-ի կոնցեպտով եմ նույնիսկ խոսում, սա Հայաստանի քաղաքական ղեկավարության հանցավոր անգործության հետևանք է, ոնդ որում սա առաջի դեպքը չի, մենք գիտենք, սա առաջի դեպքը չի, այդ որ այսօր այդքան Փաշինյանը 29-8-ից խոսում է, ախր եղբայր, դու էդ էլ չես պահել, հիմա 29-8-ի մասին էլ խոս չկա, առնվազն 200 կիլոմետր քառակուսի
ocupațված է, եթե հաշվի առնենք, որ Ադրբեջանի սողացող ագրեսիան շարունակվում է, ես շատ լուրջ մտավախություններ ունեմ, որ 29-8-ի մասին զրույցներն էլ փուչիկի են վերածվում, որտեղ անարգել Ադրբեջանը ստայության լուծում է խնդիրներ։ Ընդ որում, ասում եմ, սա ամենը հետևանք է կառավարման զրոյական մակարդակի։ Ինչի համար Նիկոլ Փաշինյանն է առաջին պատասխանատուն, որովհետև ընդհանրապես հորդորները չեն լսվում ֆորտիֆիկացիայի մասին, դիրքերի կահավորման մասին, արդյունավետ դիվանագիտություն վարելու մասին, խայտառակ իրավիճակ է։ Սրանք գումարվում են այլ խնդիրներ, օրինակ իշխանությունը հասարակության հետ հասարակ կոմունիկացվելու խնդիր ունի, այլևս չի կարողանում կոմունիկացվել, նայում ենք, չէ, տեսնում ենք, սա թվում է, թե անվտանգային համակարգի հետ կապ չունի, ես էլ ասում եմ, շատ ուղղակի կապ ունի, օրինակ, եթե ազգային ժողովի նախագահը թքում է մարդու վրա, հետո դա սվաղում են պատասխանատվության, չի ենթարկվում, գիտեք սա ինչ է նշանակում, սա նշանակում է պետական համակարգ վերածել լակոտոկրատիայի, որը ուղղակի ավելացնում են անվտանգային մարտահրավերները, որ երկրից առաջ կանգնած են։ Ես դրա հետ կապված հարցն եմ, մի փոքր ուշ կանդրադառնանք, հիմա դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Հիմա այս հանրությունը գիտակցում է այս ամբողջ մարտահրավերները, ռիսկերը, եւ արդյոք կա այդ պահանջը ձևակերպված, որ ներկայացվի իշխանություններին պատասխանատվության մասով, թե դեռ հանրային մակարդակում մենք չենք հասել այդ ցիկետին։ Գիտեք, տեսեք, իմ խորին համոզմամբ հանրությունը, եթե նույնիսկ դերևս ամբողջովին չի գիտակցում, այդ գիտակցման պահը շատ պայթունավտանգ է լինելու Հայաստանի համար։ Այսինքն, մենք ցավոք սրտի ունենք մի հասարակություն, որը առայժմ չի հաղթարել շոկը, հետ պատերազմյան շոկը, դա անտանելի շոկ է, որովհետև վերաիմաստավորվել է երրորդ հանրապետության ամբողջ ընթացքը, բայց համոզված եղեք, որ այլևս թիրախներ չեն մնացել, որոնց վրա Փաշինյանը կարողանա դուրս գրել պարտությունը։ Արդեն գեներալներ են մեղադրվել, նախկիններն են մեղադրվել, Ռուսաստանն է մեղադրվել, հիմա նշաններ են նկատվում, որ Եվրամիության դիտորդներն են թիրախավորվում, չէ, ինչի մասին ենք նախորդ հաղորդումներից մեկում խոսում ենք, որ հաջորդ թիրախ իրենք են դառնալու։ Այսինքն, այլևս թիրախներ էլ չկա, ում վրա իշխանությունը, ում գրպանը գցի իշխանությունը այս ձախողումների պատասխանատվությունը, ուշ թե շուտ հասարակական պորտկում է տեղի ունենալու։ Ձեր հարցը շատ ավելի լուրջ ենթատեքստ ունի, դիտղոսային ընդդիմությունը, որը նիշա է զբաղեցրել, չի կարողանում հասարակական բողոք հաղակում լիացնել, դա շատ ավելի քաղաքակիրթ ու լավ ձև կլիներ։ Արտախորհրդարանական ընդդիմությունն էլ բավարար ռեսուրսներ չունի դա անելու։ Հետևաբար ես ենթադրում եմ, որ արտաքին մարտահրավերների ուժգնացմանը զուգահեռ նաև ներքին անվտանգությունն էլ լուրջ վտանգվելու։ Մանավանդ որ առջևում Երևանի ավական ընտրություններ են, որոնց ընթացքում իշխանությունը օրինական ընտրությունների միջոցով հաղթել չի կարող, հիմա գրեթե համոզված եմ, նույնիսկ խորհրդարանական ընտրությունների ժամանակ պաշտոնական թվերով Երևանում պարտվել էր իշխանությունը, վերջին խորհրդարանական ընտրությունների մնա, էլուր մնաց հիմա այս 1.5 տարվա կամ 2 տարվա կտրվածքով, ընտրությունները կեղծելու պարագայում էլ առաջանալու է շատ լուրջ իշխանության ճգնաժամ։ Այսինքն, ես ենթադրում եմ, որ ցավոք սրտի մենք կանգնած ենք ցավոտ լուծումների իրավիճակի առաջ, ոչ միայն արտաքին ճակատում, այլ նաև ներքաղաքական զարգացումների տիրույթում։ Ցավոտ լուծումներ կան, որտեվ իշխանության այլ ընտրանքը դերևս տեսանելի չի, դրա համար եմ ցավոտ լուծումներ կանխատեսում։ 29800 քառակուսի կիլոմետրը խախտված, ընդ որում քառակուսի կիլոմետրի վերականգնման մասին այսօր վարչապետի խոսքից դուք ինչ որ ուղերձ ստացաք։ Չէ, ես հասկացա, որ ավելի շուտ ժողովրդին ինքը փորձում էր ադապտացնել այն ստատուս քվոին, այն անմխիթար ողբերգական ստատուս քվոին, որ ունենք։
որտեվ երկրի վարչապետը իր խոսք վարչապետի կողմից, որը վերաբերվեր Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության հակազդելու։ Ընդհակառակը նա ուրիշ բաներ ասում։ Ասում էր շուտով ցավոտ լուծումներ են բերելու։ Այսինքն ինքը փորձում էր իրեն դիրքավորել որպես խաղաղության ձգտող առաջնորդ, բայց կասկածեր հայտնում արդյոք հասարակությունը կընդունի այդ լուծումները թե ոչ։ Բայց այստեղ գիտեք շատ վատ է, երբ որ երկրի ղեկավարը նույնիսկ իր ֆիքսած կարմիր գծերը չի պահպանում, բայց հասարակությունից ակնկալում է, որ հասարակությունը պիտի ըմբռնումով մոտենա ցանկացած լուսման։ Չէ, շատ պարզ է, չէ՞։ Այն երեք կետերը, որ նշում ենք, իդեպ ադեկվատ ընդդիմադիր ուժերը այդ երեք կետերը իշխանությունից անկախել ֆիքսել են։ Դա ՀԽՍ-ի ժառանգություն մնացած տարածքների ամբողջականության ապահովումն է, այսինքն այդ 29800, այո, դա Հայաստանի ինքնիշխանությունն է, եւ Լեռնային Ղարաբաղի հայկական ինքնության քաղաքակրթական ինքնության պահպանում, այլ խոսքով ասած Ղարաբաղի սուբյեկտություն, խոսքը անկախության մասին չէ։ Գոնե այս երեք կարմիր գծերը Հայաստանի որևէ իշխանություն, ու հատկապես այս իշխանությունը պարտավոր է պահպանել, հակառակ եթե այս երեք կետերն էլ պետք է խախտվեն, վերած ցանկացած լուծում հասարակության կողմից չի ընդունվելու բնականաբար, որովհետև եթե այս երեք կետերից որևէ մեկը խախտվի, դա արդեն նման չի ինստիտուցիոնալ խաղաղության, դա շատ նման է դառնում կապիտուլյացիային։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ խաղաղությունը նա պատկերացնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորում։ Ճիշտ է ասել է կարծում։ Հիմա հարաբերությունների կարգավորում, որ դեպքում Թուրքիան եւ Ադրբեջանը կգնան հարաբերությունների կարգավորման, ակնհայտ չէ, երբ որ կբավարարվեն իրենց բոլոր պահանջները։ Եկեք Թուրքիայի մասով մի քիչ վերապահումով խոսենք, որտեղ իմ կարծիքով հիմա Ադրբեջանը շատ ավելի թեղավորված է իսրայելական գործոնով կամ Իսրայելի աջակցությամբ։ Ընդ որում այդ երկրի արտգործնախարարը երորի այդ։ Ահա, հետո էլ նախագահը պետք է գա եւ այլն։ Այսինքն ես ավելի շատ էս Ադրբեջանի ագրեսիվ ռետորաբանության հիմքում տեսնում եմ նախ Ալիևի ինքնաբավ ցանկությունը, այդ երկրի սուբյեկտությունը շատ մեծացել է Ադրբեջանի եւ նա անկաշկանդ է իրեն զգում նման փոքր էսկալացիաների հարցում ինքնուրույն որոշումներ կայացնելու հարցում։ Եկեք համաձայնենք, որ այս լոկալ էսկալացիաները, ինչքան էլ դրանք մեր համար ցավոտ են, Ադրբեջանի համար ընդհանրապես չեն առաջացնում որևէ միջազգային հետևանք։ Ռուսաստանը չի ակազդում, արևմուտքը պատժամիջոցներ չի կիրառում, այսինքն ջերմոցային պայմաններ են Ալիևի համար, նման լոկալ դիրքային բարելավումներ ապահովում։ Իսկ ամեն դիրքային բարելավում նշանակում է բանակցային գործընթացում ավելի ուժեղացած դիրքեր Ադրբեջանի համար եւ ընդհակառակ ավելի թույլացած դիրքեր Հայաստանի համար։ Հիմա տեսեք, իմ խորին համոզմամբ այս պահին խաղաղության պայմանագրի անկեղծորեն չեն ձգտում թե Ալիևը, թե Փաշինյանը, անկախ նրանից նրանք ինչ են խոսում։ Փաշինյանը, որովհետև դա համարում է իշխանությունը կորցնելու վտանգ, իդեպ անթակույց այդ մասին խոսում է, այդ որ ասում է հասարակությունը գուցե չընդունի եւ այլն, հենց դա է նկատի ունի տողատակով, եւ ես ասել եմ, որ նա գերադասում է այրունով զիջել կամ բանակցություններով փող զիջել, ոնդ որում սա նրա քաղաքականությունն է եղել անցած բոլոր 5 տարիների ցավոք սրտի։ Բանակցային փողզիջումն էլ ենթադրում է իշխանությունից, դա ենթադրում է դժվար լուծումներ, որը եթե չունեցար կամային հատկանիշներ, բերելու է իշխանությունից զրկվելու, որտեվ ինքը գիտի, որ ցանկացած լուծում բարենպաստ չի լինելու Հայաստանի համար, այսինքն Հայաստանը հայտնվել է մի այնպիսի վիճակում, երբ ցավոք սրտի վատի ու վատթարագույնի միջև ընտրություն կատարելու։ Ալիևն էլ խիստ շահագրգռված չէ այդ պայմանագրի ստորագրման, որովհետև
Testul meu vor mijazga în caosi paimanelu, mantat caroghe gnali dirkeri bare la mane, iar aveli mezghistanal aia stanic. Aisingen, ais iravichakum, iete srangumarenk naev, nara vor miștortneri, cam rusastani are mutki, șat aveli anhaktareli conflicte. Când ai conflicte orarcai, ai ruadar vejanțenii, micev, irate sa ca în cispasel, ca agucean, paimana gri, șutapuit când mă. Isc forța ghita ca în carțic nerevor, ștapu me alieve, vor ofete turcheam într-uțiunele în mecam sit, e dașat care vor carorelinele tagaz. Ira dar tuneri zargați mante sa închiruți. Nu, zăs, havata stumem, hai ca în harțum. Erdogan-ի եւ Քլիչդարոգլուի միջև որևէ հակասություն գոյություն չունի։ Այնտեղ կարող են փոփոխությունների ենթարկվել, նայած ով կհաղթի ռուս-թուրքական հարաբերությունները, Ռուսաստանի եւ Արևմուտքի հարաբերությունները, դրանք իհարկե անուղակի որոշակի ազդեցություն նաեւ մեր խնդիրների վրա կարող են ունենալ, բայց ադրբեջանական գործոնը բացարձակապես չի թուլանալու թուրքական քաղաքականության մեջ, նույնիսկ այն պարագայում, եթե հաղթանակ տանի Քլիչդարոգլուն, որովհետև այս պահին Ադրբեջանը ոչ միայն Թուրքիայի համար է շատ կարևոր գործընկեր, ունենք ստրատեգիական մակարդակ ունի այդ գործընկերությունը, այլ շատ կարևոր է, անհամեմատ ավելի կարևոր քան Հայաստանը, նաև Արևմուտքի եւ Ռուսաստանի համար։ Կոմպլեքս պետք է խնդրին նայենք, ես Ալևը ոչ մի տեղ էլ չի շտապում, այդ մենք ենք մեզ հույսեր ներշնչում, որ ինքը ցայտնոթի մեջ իհարկե ունի խնդիրներ, բայց այդ խնդիրները անհամեմատ ավելի քիչ են, քան այն խնդիրները, որի առաջ կանգնած է Հայաստանը։ Հիմա Հայաստանի վարչապետի ասած այդ ցավոտ զիջումներ կամ փող զիջումներ ասվածը, դուք ինչպես եք պատկերացնում, այսինքն այս իշխանությունները մինչև ուր են պատրաստ զիջել։ Ես չգիտեմ, իրենք օրակարգ չունեն։ Ամբողջ խնդիրն այն է, որ եթե հետևեք Փաշինյանի քաղաքականությանը, դա վատ իմաստով ճոճոնակի է նման, այսինքն մեկ ռևերսներ դեպի Մոսկվա, մեկ դեպի Բրյուսել, ու հիմա Բրյուսելի մասին ընդհանրապես մոռացել են, Վաշինգտոնի Միացյալ Նահանգների հետ ինչ-որ պրոցես կա, վերջի շրջանում ես նկատում եմ, որ դարձյալ փորձում է ռուսական ուղղությամբ ռևերսներ անել Փաշինյանը, բայց այդ դեպքում էլ անխուսափելիորեն փչանալու են Արևմուտքի հետ Հայաստանի հարաբերությունները, ինչի համար եմ սա ասում, որովհետև Հայաստանը Փաշինյանի Հայաստանը, այսպես ասենք, օրակարգ չունի, եւ եթե Ալիևը տարբեր մայրաքաղաքներից փոկում է այն, ինչ իրեն պետք է, ընդհակառակը Փաշինյանը տարբեր մայրաքաղաքներում հանձնում է այն, ինչ պետք է Ալիևին։ Եվ սրա համար եմ ասում, որ ես էլ իդեպ հերքեմ բոլոր այն մարկանց տպավորությունը, իբր ես ռուսամետ թեզեր եմ շրջանառում, ռուսական հարթակում էլ հրաշտերի չսպասենք, որևէ հարթակում բարենպաստ լուծում չի լինելու։ Եվ հիմա ասենք ցավոտ լուծումների մասին հենց Փաշինյանը այսօր խոսում էր, ակամայից ես հիշեցի վերընտրվելուց հետո, երբ նա այցելել էր Մոսկվա 2021 թվականին և շնորհավորելուց հետո նրան, Պուտինը խոսում էր ցավոտ և զգայուն լուծումների իմպերատիվի մասին, ըստ երևույթին Նիկոլ Փաշինյան այդ բառապաշարը հիշել է, որովհետև նրա պատրանքները դեմ են առել Արևմուտքի սառը պրագմատիզմի և նա դարձյալ ինչ-որ հույսեր է սկսել կապել Մոսկվայի հետ կամ Մոսկվայի ուղղությամբ ինչ-որ մեսիջներ է հասցեագրում։ Ցավոք սրտի ինքը դեկլարատիվ հայտարարություններից դուրս չի ասում է ցավոտ զիջումները որոնք են։ Մենք էլ չենք կարողանում ենթադրել, փորձել ենք։ Գիտեք, չէ, իհարկե կարողանում ենք ենթադրել, բայց մենք քանի որ բանակցությունների նրբություններին չենք տիրապետում, միայն մենք կարող ենք տեսնել, որ Հայաստանի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության հարցում բավարար երաշխիքներ Փաշինյանը Արևմուտքից չստացավ, դա ակնհայտորեն երևում է, իրա վերջին ասուլիսը դրա մասին էր Փաշինյանի Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ասացիք։ Այո,
Եվ հիմա փորձում է շոր լուծումներ փրկել Ռուսաստանում, եթե այդպես լիներ ձեր ասածը պայմանական, պարոն Սուրենյանց, հիմա այդ միջանցք կոչված Ալիևի բաղձալի միջանցքը նա չէր ստացել։ Իսկ ով ասեց, որ իշխոր մեկը մեզ միջանցքից փրկելու է։ Ստեղ Ռուսաստանն ու արևմուտքը նախ եկեք միջանցք իրեն չհամանենք, ամեն դեպքում խոսքը տրանսպորտային հաղորդակցության մասին է, այսինքն ինքն արտատարածքային բաղադրիչ չունի այդ տրանսպորտային հաղորդակցությունը, ուղղակի քո սուվերենից է դա սահմանափակվելու, որտեղ ռուսական ցանկությունների մակարդակում կամ այն ինչ որ ամրագրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, դա վերահսկվելու է ռուսական ուժերի կողմից, արևմուտքը ես չեմ կարծում, որ այդ տրանսպորտային հաղորդակցության վերահսկողության նկատմամբ հավակնություններ չունի։ Ուղղակի այս պահին ռուսական տարբերակը վիժեցնելու խնդիր ունի, դրա համար է մեզ թվում, որ արևմուտքը մեր ինքնիշխանության ջերմեռանդ պաշտպան է։ Չմոռանանք, որ թե Ռուսաստանին, թե արևմուտքին այդ մասի վերահսկողությունը անհրաժեշտ է Իրանի հետ կապված խնդրի բերումով։ Եվ միայն դրանով է պայմանավորված, որ մինչև հիմա ռուսական վերահսկողություն այդտեղ հաստատված չէ։ Չէ, ռուսական վերահսկողության դեմ նույնիսկ Իրանը շատ մեծ առարկություն չի ունենա։ Օրինակ Իրանին շատ ավելի ցավոտ է, որ այդտեղ հանգարց արևմտյան վերահսկողություն լինի։ Մենք միակ բան ճիշտ հասկանանք, Նիկոլ Փաշինյանը այդ հարցում էլ է մանիպուլացնում հասարակության։ Ստորագրելն է նոյեմբերի 9-ին, մի հատ փաստաթուղթ չէ, որի 9-րդ կետում այո, այնտեղ արտատարածքային միջանցքի մասին խոսք չկա։ Ես հիմա Տիտրոսային ընդդիմության նարատիվը չեմ կրկնելու, դա շահարկում է։ Այնտեղ խոսքա տրանսպորտային հաղորդակցության մասին։ Հիմա ու եւ գրածա ռուսական վերահսկողության մասին։ Նիկոլ Փաշինյանը շատ անկեղծ մեր հասարակությանը պիտի ասի։ Առաջին իր ստորագրած փաստաթղթի դրույթը հարգում է, թե չի հարգում։ Եթե հրաժարվում է դրանից, ինչ ռեսուրսներով է հրաժարվում։ Իսկ մենք միջև այս պահ ինչ ենք տեսնում, մենք հրաժարվել ենք դրանից։ Դարձյալ հստակ չի, որովհետև Նիկոլ Փաշինյանը շատ տարբեր իրարամերժ հայտարարություններ արել թեմայով։ Հիշում եք, Մաքսային ծառայությունը երրորդ կողմին օտարելու մասին էր ելույթներից մեկում նշում, կառավարության նիստում ամիսներ առաջ։ Այսինքն, եթե մենք փող վստահություն չունենք, կարող ենք Մաքսային ծառայության թե վերահսկողությունը երրորդ երկրների վստահել եւ այլն, իհարկե նա ընդհանուր էր խոսում, բայց Հայաստանի իշխանության մի բան հստակ է, որ արտատարածքային միջանցք Հայաստանը չի տալու։ Այդ մասին Հայաստանի իշխանությունը ասել է, բայց այնիշ գրված է նոյեմբերի 9-ի փաստաթղթում, դրան գնալու է, թե չի գնալու այդ հարցի պատասխան։ Բայց ինչու մենք գնանք այդ փաստաթղթի դրույթների իրականացմանը այդպես ամբողջությամբ, եթե նույն Ռուսաստանը եւ Ադրբեջանը իրենք խախտում են բազմաթիվ դրույթներ։ Որտեղ իրենք պատերազմ պարտված կողմ չեն, դու պարտված կողմ ես։ Իրենք Ադրբեջանը հանգիստ կարող է գնալ այդ փաստաթղթի վերանայմանը, որտեղ նոր պատերազմից չի վախենում։ Այսինքն, եթե այդ ստատուս քվոն իջիք է դառնում, դա բերելու են նոր պատերազմի։ Հիմա հաշվար կանենք, մենք նոր պատերազմի պատրաստ ենք, թե պատրաստ չենք, խնդիրը սրան է վերաբերվում, թե չէ պայման Եռակողմ հայտարարության գրեթե բոլոր կետերը բացառությամբ գերիների վերադարձի կետի, որն էլ չի կատարվել, իմ սրտով չեն մնացած 8 կետերը, ես համարում եմ կետեր, որոնք, հա, մեկ էլ բացառությամբ Լեռնային Ղարաբաղի սուբյեկտության ամրագրման, մնացած բոլոր դրույթները Հայաստանի օգտին չեն, բայց եթե այդ պայմանագիրը, որը հետ պատերազմյան փխրուն խաղաղության կամ փխրուն ստատուս քվոյի միակ երաշխիքն է, դա էլ է չեղարկվում, դա ուղիղ ճանապարհ է դեպի նոր պատերազմ, որը չեմ կարծում, որ նպաստավոր լինի Հայաստանի համար, եթե չասեմ կատաստրոֆիկ հետևանքներ կարող է ունենալ արդեն ոչ թե Ղարաբաղի, այլ հենց Հայաստանի համար։ Պարոն Սուրենյանց, ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով տեղակալի պաշտոնակատարի հետ հեռախոսազրույցում Ադրբեջանի արտգործնախարարը նշել է, որ Հայաստանը խոչընդոտում է հայ բնակիչների վերաինտեգրման Ադրբեջանի ջանքերին։ Դուք
տեսնում եք իսկապես Հայաստանից խոչընդոտում են Արցախահայության վերանդերգման գործընթացը։ Ես ընդհակառակը Հայաստանի իրենք իրենց ձեռնտու է այդպես ասելը։ Գիտեք սրատակ ինչ հասկացեք, Հայաստանը ոչ թե խոչընդոտում է այդ վերաինտեգրմանը, ինչպես պաշտոնական Բաքուն է նշում, Նիկոլ Փաշինյանը վախենում է ինչ-որ թուղթ ստորագրելուց, եթե նա իմանա, որ այդ թուղթը կստորագրի և ներսում կմարսի, ինքը անմիջապես այդ թուղթը կստորագրի։ Ինչ-որ հարաբերությունների կարգավորման փաստաթուղթ Ադրբեջանի հետ։ Հայաստանը դիրքորոշում չունի, եթե իշխանության մասին ենք խոսում, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դիրքորոշում չունի Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ ընդհանրապես։ Խորհրդարանական ընդդիմություն ունի։ Հա, ունեն, բայց դա իրական դիրքորոշում չի։ Ունեն։ Իրանք ասում են Ղարաբաղը պետք է Ադրբեջանի կազմում չլինի, հիշում եք անցած տարես ժամանակները նույնիսկ ինչ-որ մանկապարտեզին հիշեցնող խաղ կար, շրջում էին պաշտոնյայից պաշտոնյա, ասում էին հայտարարեք, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, իրականում իշխանությունը վախենում է ճշմարտությունը բացահայտելուց և վախենում է կարգավորման ուղղությամբ քայլ անելուց, Բաքվի ասացի ենթատեքստը դա է։ Խորհրդանական ընդդիմությունը ունի դիրքորոշում, որ իրականության հետ որևէ աղերս չունի, իսկ մեծ իմաստով Ղարաբաղի անկախության օրակարգը թաղված է, նա մնացել է պատերազմի փլատակների տակ, այս պահին խաբել ժողովրդին Ղարաբաղի անկախության հեռանկարով կներեք հանցագործություն է ժողովրդի դեմ կամ ռացիոնալիզմի ամենատարական ստանդարտները բռնաբարելու փորձ է։ Որ դեպքում Ադրբեջանին կհաջողվի իսկապես վերաինտեգրել այդ, եթե իհարկե այդ բառը օգտագործենք, 120 000 դրամ։ Եթե այսպես շարունակվի։ Հիմա տեսեք, Հայաստանի իշխանությունը ըստ էության ձեռքերը լվացել է, որտեվ եթե դու ձգում ես անիմաստ բանակցությունները, իսկ Հայաստանի իշխանությունը հիմա դրանով է զբաղված, բանակցություններ ձգձգելով։ Մեկ ասում եմ, Մինսկի խմբի ֆորմատը կարող է վերականգնվել, չէ՞ Արադ Միրզոյանն էր այս վերջերս, հիշում եք, չգիտեմ ու մեր ընդունել, հա, ԵԱԿ-ը գործող նախագահային։ Դուք կարծում եք, որ միջնորդները պատրաստ են այդ բանակցությունները հենց այս պահին կազմակերպելու և Հայաստանի ղեկավարությունը։ Նրանք էլ պատրաստ չեն, ուրեմն միջնորդները իրար հետ հաշիվ մաքրելու գործընթացի մեջ են, խոսքս Ռուսաստան արևմտքի մասին է, Ադրբեջանը փորձում է ստանալ առավելագույնը, Հայաստանի իշխանությունը վախենում է գնալ լուծումների։ Իսկ այս երեք կոմպոնենտը ես նշեցի, որ դուք համոզված լինեք, որ լավ պահ չէ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Հետևաբար Հայաստանի մեղադրել, որ չէ, Հայաստանը իր մեղքի պահ չէ, ես պարտավոր եմ Հայաստանի իշխանությանը մեղադրել, որտեվ Հայաստանի իշխանությունը պետք է միջազգային հանրության հետ կարգավորման ուղղությամբ ինտենսիվ աշխատանք տանից, դրա համար պետք է ունենա դիրքորոշումներ, բայց Նիկոլ Փաշինյանը մենք տեսնում ենք, որ շատ ընդհանուր ֆրազներով փորձում է քողարկել իրական դիրքորոշումը։ Որն է իրական։ Չունի դիրքորոշում, նա կամ ունի, բայց վախենում է հրապարակային ասել։ Օրինակ, ինպես չի կարողանում ասել, հիմա ոնց որ ես եմ ասում, որ Ղարաբաղի անկախության օրակարգը իրական չէ։ Իրական չէ, հետևաբար Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ոչ, ես այլ լուծում ունեմ։ Որը։ Հենց դրա համար եմ ասում, Հայաստանի իշխանությունը ոչ թե պետք է ժամանակ ձգձգի, այլ ամեն դեպքում բոլոր միջնորդների պատասխանատվությունը ֆիքսելով փորձի հասնել նրան, որ Ղարաբաղի քաղաքական սուբյեկտության ինչ-որ բաղադրիչներ առաջարկվեն։ Այսինքն, այո, անկախությունը իրական չի, բայց մենք պարտավոր ենք քաղաքական ինքնաբավության ինչ-որ բաղադրիչներ չէ տալ, որպեսզի հայկականությունը գոնե կասկածի տակ չդրվի։ Իսկ եթե այդ միջազգային մեխանիզմները ասվածի մասին եք դուք հիմա խոսում, այն ինչ որ ասում է Պարչապետը։ Ես չգիտեմ ինքը ինչ ասում, որտեղ ինքը մեկ խոսում է միջազգային ներկայության մասին Արցախում, մեկ խոսում է
Mecanismele masive vor încă tesanele clinen, mijazga în hanuța namar, dar glorif tarber baneren. Vor te tesanele clinen, mijazga în hanuța namar, ca o linel nae bacu stepana kert, aras di torteri, e aras piș torteri bana acționare. Dar la ce tesanele? Șat care vor e vor pisi. Gite că e șat aveli anchech cu parshos, sunt voșmi uriș ca apara, că lui ce cigalo arțah. Voș mijazga în al ha apara, că lui ce cigalo. De cigalo? Voș mi ierkir șa, șa grăvaș ci voreve ierkir. Voreve te da inci când șa nachi e. Ce nu sunt tatahven? Ce nu sunt tatahven? Et șaere ciunen, hai asta ne arțah e capvați. Vor pisi. Ադրբեջանի կամքին հակադրվելով նման որոշում կայացնեմ, ավելի պարզ ասենք, պետք է հետևաբար լավ կամ վատ ընդեղ ռուսական խաղապահ առաքելությունն է մնալու, հիմա մենք պիտի ձգտենք դրա մանդատը հստակեցնել եւ այդ առաքելությունը ուժեղացնել եւ պետք է ձգտենք քաղաքական բանակցություններով, բայց այստեղ Ստեփանակերտի իշխանությունը շատ կարեւոր դերակատարություն ունի. Եթե լինելու ենք Ադրբեջանի կազմում, այդ դեպքում չենք բանակցելու, կներեք դա այդ մանկամիտ դիրքորոշումը։ Ռուսական խաղապահ առաքելություն, որը այս պահին ինչով է զբաղված, փորձում է արցախցիներին մղել այդ վերաինտեգրմանը։ Գիտեք, ինչ օրակարգի առաջ վերաինտեգրմանը չպիտի մղվի Արցախը։ Բայց դրա համար պիտի Հայաստանն էլ դիվանագիտական մեջ ջանքեր գործադրի նույն Ռուսաստանի, նույն Եվրամիության, նույն Միացյալ Նահանգների հետ, որպեսզի կարողանանք հասնել քաղաքական ինքնավարության ինչ-որ սուբյեկտության ճանաչման Արցախի համար։ Իդեպ այն մասին է, արդյոք Ռուսաստանը այս պահին չի փորձում առաջ տանել այդ վերաինտեգրման ուղին։ Գիտեք, եթե Երևանից ջանքեր չկան, Բաքվի օրակարգը, դա Բաքվի օրակարգն է, եթե Երևանից ջանքեր չկան, ռուսները բնականաբար պետք է փորձեն լուծել իրենց այնտեղի ներկայության հարցը կոմպրոմիսների գնալով Բաքվի հետ։ Սա շատ պարզ աքսիոմատիկ ճշմարտություն է։ Երևանում վախում են լուծումներ առաջարկել, արդեն խոսեցինք ինչ պատճառով։ Որովհետև մտածում են, որ փողոցը կհեղեղվի հազարավոր մարդկանցով, որոնք իրենց կմեղադրեն Ղարաբաղը հանձնելու եւ այլն եւ այլն, մանավանդ անկեղծ ասենք Հայաստանի շոր տարածներ են հանձնել։ Եվ ամփոփելով պարոն Սուրենյանց այդ ներքաղաքական իրադարձություններին գալով, ձեր կուսակցությունը միացել է Հայազգային կոնգրեսի նախաձեռնությանը, որով նախաձեռնում են հարթակ ստեղծել ինչ-որ հասարակական ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին պաշտոնանք անելու նպատակով։ Ինչու եք միացել, առհասարակ ինչ գնահատական ունեք, եւ եթե քնչական կոմիտեն հրաժարվել է վարույթ նախաձեռնել, ակնհայտ չէ, որ պաշտոնանկության հարց չի։ Գիտեք ինչ կա, այդ քնչական կոմիտեի խնդիրը ինձ հուզում է, բայց ավելի քիչ է հուզում, քան ԿՊ-ի կեցվածքը։ Որովհետև պարզ է, չէ՞, որ քնչական կոմիտեն Հայաստանը բան չի փոխվի, այն ժամանակ Ռոբերտ Հյուսերժի զանգով էին գործեր հարուցում կամ գործեր կարճում, հիմա էլ Նիկոլի Զանգով են գործեր հարուցում կամ կարճում, իսկ ստեղ առանձնապես բան չի փոխվի։ Քնչական կոմիտեի ձեռագրում, գործելակերպում, ավելին ասեմ, մարազմը տեսեք, երբ որ քաղաքացու վրա թքող ազգային ժողովի նախագահի վրա գործ չի հարուցվում, իսկ ասենք մի հատ Անձրևանուսն է տած կնոջ վրա, երկուսից 5 տարվա հոդվածով քրեական գործ է հարուցվում, որտեղ այնտեղ թիրախը վարչապետներ, չէ՞, բայց Հայաստանի Հանրապետության հարստությունը քաղաքացին է առաջին հերթին, կապ չունինք ինչ երկրի քաղաքացիություն ունի, հա, մարդը մարդ է, չէ՞, մենք բոլորս ընդունում ենք։ Որ ես ես միանշանակ ասում եմ, այնտեղ տասնյակ մարդիկ են ներկա եղել, Ալեն Սիմոնյանը թքել է, ես դա գիտեմ, նաև որոշ ականատեսների, որոնք որևէ քաղաքական շահ չունեն այդ մարդիկ վկայություններից։ Հիմա, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չդատապարտեց եւ պաշտոնանք չարեց Ալեն Սիմոնյանին, սա աննախադեպ երևույթ է, որովհետեւ պետությունը վերածվում է լակոտակրատիայի, իշխանությունը վերածվում է լակոտակրատիայի, որովհետեւ իսկապես աննախադեպ է, որ պետության երկրորդ դեմքը ոչ միայն թքում է
քաղաքացու վրա, այլ որտեղ սա ամբարտավանության ցինիզմի գագաթնակետն է, այլ իր հանցագործությանը մեղսակից է դարձնում նաև ծառայության բերումով իրեն ուղեկցող սպաների, որոնց ստիպում է մարդուն ապօրինաբար ազատությունից զրկել, հա? Հիմա, եթե ԿՊ-ն պաշտոնանք չի անում Ալեն Սիմոնյանին, վարկաբեկում է ամբողջ պետական համակարգը, ամբողջ, և ուղիղ կապ տեսեք պետական համակարգի այս տոտալ բարյուրալքման ու անվտանգային ռիսկերի ավելացման մեջ, որ մենք տեսնում ենք սահմանին, Ալեն Սիմոնյանը քաղաքացու վրա իր թքելով նույնքան խոցելի դարձրեց Հայաստանի սահմանը, որտեղ այդ սահման պահողը դարձյալ քաղաքացին է։ Մենք ունենք ցավոք սրտի, նույնիսկ Վանոյի ֆանտազիան չէր հերիքել այս հարցում, եթե Ռոբերտի ու Սերժի իշխանությունները նահանում էր գյադաների ժամանակները կամ գյադաների իշխանություն, հիմա մենք ավելի վատ մի տեղ ենք հասել, մենք գործ ունենք ըստ էության լակոտների իշխանության հետ, և եթե այս մոտեցմամբ ենք առաջնորդում, ես ասում եմ, մի Ալեն Սիմոնյանն էլ ՊՆ-ն է ղեկավարում, մի Ալեն Սիմոնյանն էլ ոստիկանությունը ղեկավարում, մի Ալեն Սիմոնյանն էլ այլ գերատեսչության ղեկին է, այս էս պատճառով է, որ երկիրը կանգնած է այսպիսի բանը, խնդրի առաջ։ Ավելին ձեզ ասեմ, մի հատ ուրիշ սարսափելի բան ասեմ, այդ ընդհանուր անպատժելությունը տեսեք ինչերի է բերում, Հովի Կաղազարյանի հետ կապված դեպքը։ Հələ ես նույնիսկ չեմ էլ անդրադառնում այն ներքին նամակագրությանը, որ ասում պարոլ եմ կորցրել, չգիտեմ դա։ Ես տեսեք ինչ սարսափելի գրառում է արել Հովի Կաղազարյանը, դա էլ ընդունում է, որ արել է։ Նա այս ժողովրդին, լավ իշքան չսիրես քո ժողովրդին, որ մարդակեր վայրի ցեղերի հետ համեմատես։ Ես ուզում եմ հասկանամ, կարող է ԿՊ-ն դարձել ԵՆԻ Ադրբեջանի հայկական ֆիլիալ։ Մեկը թքում է ժողովրդի վրա, մյուսը մեզ համեմատում է, այսինքն խոսում է ժողովրդի մասին, այն բառապաշարով, որ խոսում են Բաքվում, այն մյուսը, որը վարչապետին տանիքի անդամ է, նշում է դասալիքների նույն թիվի ինչի մասին խոսացել է բանը Իլամ Ալիևը։ Լավ, ձեր այս նախաձեռնությանը կամ ձեր ոչ ձեր նախաձեռնությանը խորհրդարանական ընդդիմությունը արձագանք տպել է։ Ես կամ խորհրդարանական ընդդիմությունից մենք ինչ հասկանանք, իրենց համար ընդունելի է այդ երևույթը։ Գիտեք, ընդհանրապես ասած, ես խորհրդարանական ընդդիմությունից սпасելիքներ չունեմ։ Գիտեք, իմ մոտ տպավորությունն է, ԿՊ-ն և խորհրդարանական ընդդիմությունը կարծես թե լինեն մրցակցության մեջ, թե իրենցիցով ավելի վարկագծային ավելի վատ մոդել կառաջարկի այս հասարակությանը։ Խորհրդարանական ընդդիմության բառապաշարը այս թեմայով մոտավորապես է սեր, մոտավորապես էլ, ես չգիտեմ կմիանան թե չեն միանա, համենայն դեպս միջև այս ժամը բացի մեզանից կարծես թե ոչ մեկ չի միացել, թե քաղաքացիական սեկտորը շուտ էր միացել, իրանց ինքնաբավ առանձին նախաձեռնությունը, բայց հիմա տեսեք, խորհրդանական ընդդիմության գործիչներին, որ լսում ես, մոտավորապես ասում են, իրենք թող մոռանան Մեհեր Սահակյանի ծեծի մասին, մենք էլ աչք փակենք այս թքելու պատմության վրա, բայց իմ կարծիքով երկուսն էլ պետք է պատժվի, բայց եթե չի պատժվում Ալեն Սահակյանը, միայն Սիմոնյանը, միայն Մեհեր Սահակյանը պատժելը սխալ է, որովհետև երկակի ստանդարտներից և ընտրովի արդարադատությունից սարսափելի բան չկա, որովհետև տեսեք, մի հատ էլ բան ասեմ ու ըստ երևույթին ամփոփեմ, տեսեք մի շատ կարևոր բան ասեմ, եթե մենք պետությունը վերածում ենք լակոտակրատիայի և թույլ ենք տալի, որ պետության երկրորդ դեմքը թքի քաղաքացու վրա, մեկ մի հատ ոչաբան դիզայներ էլ լակոտակրատիայի շրջանակներում է պատկերացնում են գավառական հայրենասիրությունը, որը դրսևորեց, ասենք, ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման օրը,
Lacatocrația e tarbe de sevorumnere, baisnui tramabanuțane e întarcvoh.